Ո՞նց եք պատկերացնում գյուղում ձեր կյանքը հետագա։ Դե հետագան ոնց պատկերացնենք։ Աշխատանք ունեք։ Չէ, տենց ասած։ Չեմ էլ աշխատում սկի։ Բա ո՞նց եք պատկերացնում։ Դե անասուն ենք պահում, ոչխար, մոչխար մեր սեփական։ Այդպես ապրում։ Կարոտավայրեր ունեք։ Հա, կոմերի վրա կա։ Բավականացնում։ Ինչ երազանքներ ունեք, ո՞նց եք պատկերացնում հեռահար պլանները։ Դե գնանք բանակ գանք, ամեն ինչ իրա վախտին։ Հələ որ Հա։ առաջիկա այդ 1.5 տարվա պլանները կան, գնալ բանակ գալ։ Այո։ Գյուղի հետ կյանքը կապում եք, թե չէ, թե գնալու եք։ Կկապենք, որ լավ լինի, կկապենք գյուղի հետ։ Լավը ինչով է պայմանավորված։ Դե որ թուրքերը ստեղ չլեն, ամեն ինչն էլ իր ժամանակին կլինի վախտին։ Վախենում եք թուրքերից։ Հա, տենց ասած չէ, արդեն սովորել ենք այս կյանքին։ Այ մոտ է ձեր տանը թուրքերի այդ տեղակայումը։ Չէ, տենց ասած չէ։ Հա, Բայց անզեն աչքով կութից երևում է։ հա։ Երևում է։ Կրակոցներ բան կան։ Չէ, տենց կրակոց չկա։ Այն որ մի քանի տարի առաջ 2 կիլոմետր ներխուժեցին, այդ ժամանակ դուք ապաստարաններ մտաք, ինչ արեցիք։ Դե ապաստարաններ մտանք, որտեղ պետք է մտնեինք։ Այնտեղ։ Մինչև վտանգը Այո։ կան գոնե ապաստարաններ։ Հա, ոն կան։ Լավ, իսկ ինչ խնդիրն է, ինչ կուզենայիք ավելանար ձեր գյուղում, ինչ լիներ։ Դե ասֆալտ լիներ, ճանապարհները, լուսավորություններ քաշվեր գյուղում բոլոր տեղը։ Լուսավորությունները քիչ է, բայց դե գյուղի մեջ լուսավորություններ լինի։ Լուսավորություն լիներ, հա, աշխատատեղ լիներ, աշխատեին ժողովուրդը։ Այդ տենց։